Պայմանագրային զինվորական ծառայության ընդունվող քաղաքացիները պետական լիազոր մարմնի հետ կնքում են գրավոր պայմանագիր։ Ռազմաուսումնական հաստատություններ ավարտած զինծառայողների հետուսումնական պայմանագրային զինծառայությունը պարտադիր է։ Հետուսումնական պայմանագրային զինծառայությունից հրաժարվելու դեպքում ռազմաուսումնական հաստատություններն ավարտած զինծառայողները պետական լիազոր մարմնին փոխածում են ուսման հետ կապված ծախսերը պայմանագրով սահմանված կարգով և չափով։ Ուսման հետ կապված ծախսերը ենթակային փոխհատուցման ռազմաուսումնական հաստատություն ավարտելուց հետո 10 տարվա ընթացքում զինվորական ծառայությունից արձակվելիս։ Ընդ որում պետք է նշել, որ թույլատրվում է հետուսումնական պայմանագրային զինծառայության ժամկետից շուտ լուծումը, եթե զինծառայողը չունի պարտադիր զինվորական ծառայության չծառայած ժամկետ։ Հակառակ պարագայում վերջինս պարտավոր է ծառայել պարտադիր զինվորական ծառայության չծառայած մասը։ Ուսումնական ծախսերի փոխհատուցումը կատարվում է հետևյալ բանաձևով. ուղղակի տարեկան ծախսերը, գումարած փաստացի կատարված տարեկան այլ վճարումները, բազմապատկած ուսումնառության փաստացի տարիների թվով, բազմապատկած երկուսով։ Հետուսումնական պայմանագրային զինծառայության առաջին 3 տարվա ընթացքում զինվորական ծառայությունից արձակվելիս ուսման հետ կապված ծախսերը հաշվարկվում են փաստացի կատարված ծախսերի կրկնապատիկի չափով։ Հետուսումնական պայմանագրային զինվորական ծառայությունից հրաժարվելու դեպքում զինծառայողը զեկուցակիր է ներկայացնում իր ծառայության վայրի զորամասի հրամանատարին, կառուցվածքային ստորաբաժանման ղեկավարին, որում նշվում է զինվորական ծառայությունից հրաժարվելու պատճառը և ուսման ծախսերը փոխհատուցելու պատրաստակամությունը։ Լիազոր մարմնի կադրի տրամադրության տակ գտնվող զինծառայողը զեկուցագիրը ներկայացնում լիազոր մարմնի կադրային ստորաբաժանման ղեկավարին։ Ուսման ծախսերի փոխացման գումարի չափի հետ համաձայն չլինելու դեպքում զինծառայողը պետական լիազոր մարմնի կադրային ստորաբաժանման ղեկավարի անունով ներկայացնում է զեկուցագիր, որում նշվում է գումարի չափի վերաբերյալ առարկության հիմնավորումը։